Զատկից հետո երկող երկրորդ գիրակին, այսինքն հինանց երրորդ գիրակին, տոնացույցի մեջ հայտնի է աշխարհամատրան անունով։ Այս տոնը հատուկ է միայն հայաստանյայց եկեղեցուն, թե ինչ նկատառումով կամ ինչ նպատակով են մեր հայրերն այս տոնը հինանց այս կիրակի սահմանել, այնքան էլ հստակ չէ։ Ենթադրում ենք, որ այս տոնախմբությունը մեզանում մնացած արձագանքն է այն պատմական նավակատիկի հանդիսությունների, որոնք կատարվեցին Կոստանդիանոս կայսեր կողմից ծննդյան, հարության, համբարձման և վերնատան վայրերում եկեղեցների կառուցման ավարտվելուց հետո։ Այդ նավակատիկը տեղի ունեցավ բազմաթիվ եպիսկոպոսներով և փառահեղ հանդիսավորությամբ, հատկապես Սուրբ Հարության տաճարի բացման առիթով, և պատմական վկայություններ կան, որոնք հաստատում են, որ այդ նավակատիկի տարեկան հիշատակությունները երկար ժամանակ պահպանվել են եկեղեցու մեջ, որոշ ժամանակ անց ձուլվելով այլ եկեղեցական տոնախմբությունների մեջ։ Նավակատիկի այդ հիշատակն է, որ հավանաբար պահպանվել է մեր մեջ աշխարհամատուր անվան մեջ, ի վերջո վերածվելով քրիստոնեական ընդհանրական եկեղեցու փառաբանության տոնի։ Աշխարհամատուր բառին բառարանները զանազան իմաստներ են տալիս, օրինակ բազիլիկա, այսինքն արքունի տաճար, երևելի մատուր կամ ավակ եկեղեցի։ Այս սահմանումը պատշաճում է հատկապես երկու եկեղեցիների։ Նախ Սուրբ Հարության տաճարին, որ նստեյության մանավան այն ժամանակների չափանիշներով համայն քրիստոնեության եկեղեցին էր, որտեղ մարդիկ ուխտի էին գնում աշխարհի բոլոր կողմերից։ Այս սահմանումն առավելապես լրացնում է վերնատունը, որ իսկապես համաշխարհային հանգամանք ունի, լինելով մեր փրչի կողմից իբրև եկեղեցի գործածված միակ վայրը։ Այստեղ Հիսուս կատարեց իր վերջին ընթրիքը, որի ընթացքում հաստատեց հաղորդության Սուրբ խորհուրդը։ Ուրեմն այն եկեղեցին, որտեղ առաջին Սուրբ պատարագը մատուցեց նույն ինքը, մեր Տեր Հիսուս Քրիստոս, մեր հավիտենական քահանայապետը, ավետարաններն այն անվանում են մի մեծ և զարդարյալ վերնատուն։ Տեսնում ենք, որ առաքյալները, ովքեր ձերբակալման գիշերը Հիսուսին թողեցին ու փախան, զատիկի օրն արդեն հավաքված են այդ վերնատան մեջ, ու այդ վայրն այլևս իրենց համար սովորական ժամադրավայր կամ հավաքատեղի էր դարձել, մինչև իսկ իրենց վանքը գործ կարաքելոցի բացատրության։ Երբ Հիսուսի համբարձումից հետո աշակերտները վերադառնում են Երուսաղեմ, գործքի հեղինակը ավելացնում է. «Ելին ի վերնատունն, ուր վանքն իսկ էին», այսինքն այն վերնատունը, որը միաժամանակ իրենց օթևանելու տեղն էր։ Աշակերտները Սուրբ Հոգին այդ վերնատան մեջ ընդունեցին, և վերջապես այստեղ էր, որ առաջին քրիստոնյաները հարատևում էին առաքյալների ուսուցման, հաղորդության, հացի բեկման ու աղոթքների մեջ, այսինքն ամեն օր հավաքվում էին առաքյալների ուսուցումը լսելու, իրենց հասարակած կյանքը ապրելու, հաղորդության խորհուրդը կատարելու և աղոթելու համար։ Վերնատան մասին աստվածներն ամբողջացնելու համար ավելացնենք. հավանաբար այստեղ էր, որ գումարվեց Երուսաղեմի
առաքելական շողովը, եւ այն միաժամանակ դարձել էր առաքյալների վարչական կենտրոնը, մինչև Երուսաղեմ քաղաքի հիմնահատակ կործանումը 70 թվականին։ Այս վայրը վերագտնելու և վերաշինելու համար պարտավոր ենք մեծն Կոստանդիանոսին և նրա մայր հեղինեին, ովքեր ոչ միայն հայտնաբերեցին և հոյակապ տաճարներ կառուցել տվեցին Հիսուսի ծննդյան, հարության և համբարձման վայրերի վրա, այլև վերագտան աշխարհամատուռը և այն կառուցեցին վերնատան վայրում։ Ներկայումս այդ վայրը ցույց է տրվում Երուսաղեմ քաղաքի Սիոն կոչված բարձունքի վրա, հայոց Սուրբ Փրկիչ վանքից ոչ շատ հեռու, թեև այսօր դուրս է մնացել քաղաքի ներկայիս պարիսպներից, բայց հայտնի է, որ այդ մասը Հիսուսի ժամանակվա Երուսաղեմի պարիսպներից ներս էր։ Այդ սրբավայրն այժմ մահմեդականների սեփականությունն է։ Հատկանշական է, որ հրեական ու քրիստոնեական հնագույն և կարևորագույն երկու տաճարները կամ սրբավայրերը այսօր մահմեդականների ձեռքում են գտնվում։ Ինչ կապ պետք է գտնենք հինունքի խորհրդի և վերնատան միջև, որպեսզի արդարանա վերջինից հիշատակության զետեղումը նոր կիրակիին հաջորդող կիրակի օրվա մեջ? Մենք այս կապը տեսնում ենք այն իրողության մեջ, որ այդ վերնատան մեջ տեղի ունեցան հարուցյալ Քրիստոսի երկու կարևորագույն, կարող ենք ասել երկու պաշտոնական երևումները, որոնք գրեթե իսպառ ցրեցին տարակույսի ամեն մշուշ, որ կարող էր մնացած լինել առաքյալների մտքի մեջ իրենց վարդապետի հարության մասին։ Առաջին երևումը տեղի ունեցավ հենց զատկի երեկոյին, միաշաբաթի օրը երեկոյան կողմ, երբ առաքյալները հավաքված էին, հրեաների վախից դռները փակած, Հիսուս հանկարծ եկավ, կանգնեց նրանց մեջ և ասաց. «Խաղություն ձեզ»։ Երբ այս ասաց, նրան ցույց տվեց իր ձեռքերն ու կողը, և աշակերտները իրենց տիրոջը տեսան, ուրախությամբ լցվեցին։ Հիսուս կրկնեց. «Խաղություն ձեզ»։ Եվ ապա ավելացրեց. «Ինչպես Հայրն ինձ ուղարկեց, այնպես էլ ես եմ ձեզ ուղարկում»։ Ապա նրանց վրա փչեց ասելով. «Առեք Սուրբ Հոգին, եթե մեկին մեղքերի ներում շնորհեք, ներված պիտի լինի, իսկ եթե կապեք, կապված պիտի մնա»։ Ղուկասն ավելի գունագեղ և իրապաշտ տողերով է ներկայացնում այս երևումը 24-րդ գլխի 36-ից 49 համարների մեջ։ Վերոհիշյալ դեպքին Թովմաս առաքյալը ներկա չէր, երբ վերադարձավ, աշակերտները հրճվանքով ավետեցին տիրոջը տեսանք։ Թովմասը պատասխանեց. «Մինչև չտեսնեմ գամերի նշանները նրա ձեռքերի վրա, և մինչև չդնեմ մատս գամերի նշանների վրա, ու մինչև ձեռքս չմցնեմ նրա կողը, չեմ հավատա»։ Հաջորդ կիրակի աշակերտները նորից հավաքվել էին, Թովմասն էլ նրանց հետ, դռներն էլ ամուր փակած։ Հիսուս կրկին երևաց նույն կերպ և նույն ողջունի խոսքերով, և Թովմասը տեսավ, հավատաց ու հայտարարեց. «Տեր իմ և Աստված իմ»։ Հիսուս ավելացրեց. «Դու տեսար և հավատացիր»։ Երանի նրանց, ովքեր չեն տեսնի ու կհավատան։ Այս երկու երևումները
մենք համարում ենք Հիսուսի հեթարության հայտնություններից ամենավճռոշները և կրկնենք պաշտոնականները։ Մյուս հայտնություններն էլ բնականաբար կարևոր արժեք ու նշանակություն ունեն, բայց դրանք առասարակ անհատական բնույթ ունեին, որոնք սահմանված էին կամ նախապատրաստելու, կամ վերհիշեցնելու, կամ հաստատելու վերնատան երկու երևումները, որոնք լրացնում էին մեկը մյուսին։ Ուրեմն, հայաստանյաց եկեղեցին աշխարհամատուրը հիշատակելով հինանց երրորդ կիրակի օրը, մեզ ուզում է հիշեցնել եկեղեցուն նավակատիքը, այսինքն սկզնավորումը։ Արդարև եկեղեցու որպես շենքի կամ որպես կենդանի հավաքականության հիմնական հատկանիշն այն է, որ իր մեջ Քրիստոս հայտնվի, ինչպես որ այնքան իմաստալի կերպով երգում ենք Սուրբ Պատարագի ընթացքում. Քրիստոս ի մեջ մեր հայտնեցավ, որ Էնն Աստված աստվածմեցավ, խաղաղության ձայն հնչեցավ, Սուրբ Ողջույնի հրաման տվավ. Այն եկեղեցին լինի շենք թե հավաքականություն, որտեղ առկա է Քրիստոսի զգալի ներկայությունը, նրա հայտնությունը, հարությունը և հոգու հավիտենական հարատևությունը, նա է կենդանի եկեղեցու և վերնատան շարունակությունը։ Այդ կիրակին աշխարհամատուր անվանը զուգահեռ կոչվում է նաև կանաչ կիրակի։ Գույն է մտնում նաև հաջորդ կիրակի մեջ, որն իր հերթին կոչվում է կարմիր կիրակի։ Երկուսն են ժողովրդական, ոչ պաշտոնական անվանադրություններ են, գրեթե զուրկ տոնական հատուկ նշանակությունից։ Այդ իսկ պատճառով օրացույցների մեջ այդ երկու անունները պետք է դրվեն փակագծերի մեջ, ինչպես արդարև կա Էջմիածնի օրացույցի մեջ, այդպես է նաև Նոր Ջուղայի և Սաղիմա օրացույցների մեջ։ Սուրբ Փրկչի օրացույցի մեջ մինչև վերջերը սարասարակ առանց փակագծի է եղել, այդպես սկսել է լինել նաև Անթիլիասի օրացույցի մեջ 1964-ից այս կողմ։ Ենթադրում ենք, որ սա ավելի ուշադրության արդյունք է, քան որևէ մասնավոր նկատառումի։ Մեզ անհայտ է մնում, թե այդ գունավոր անունները երբանից սկսած կամ ինչ ճանապարհով կամ ինչ նկատառումով են մտել մեր եկեղեցական օրացույցների մեջ ու իրենց տեղը գրավել հինանց այս կիրակիների մեջ, ովքեր հեթանոսական ծագում են վերագում դրանց, դժվարանում են միաժամանակ մատնանշել, թե ինչ իմաստ ունեին և ինչ տեղ էին գրավում այդ մագդիրները հեթանոսության մեջ, որ տոնի կամ որ աստվածության հետ կապ ունեն նրանք։ Մեզ համար պարզ է, որ երկու անուններն էլ վերցված են հինանց այս օրերին մայր բնության պարգևած ակնապարար երևույթներից, երկուսն էլ նույն նպատակով են դրված օրացույցի մեջ, և մեկը մյուսի շարնակությունն ու լրացումն է։ Կանաչը մարմնավորում է հինանց այդ օրերին տիրապետող համատարած զմրուխտ խոտածած գույթը, որով պատմուճանված է լինում բնությունը գարնան այդ օրերին, իսկ կարմիրը ակնարկում է ծաղիկները, որոնցով պճնվում է բնություն այդ շրջանում և որոնց մեջ ամենից ակմբախը կակաչն է, իր բազմաթիվ մեծ
ու փոքր տեսակներով եւ որոնցով այդ եղանակին բառացիորեն կարմիր են ներկվում հայկական բարձրավանդակի հովիտներն ու լեռնադաշտերը, որքան էլ այդ երկու անվանակոչումները ժողովրդական ծագում ունեն եւ ըստ երևույթին ծիսական նշանակությունից դուրս են մնացել, սակայն բոլորովին են զուտ չեն քրոնական երանգից, ասացինք, որ դրանք գարնան հետ կապ ունեն, ու գարունը զուտ չէ քրոնական իմաստից, գարունը կյանքի վերակենդանության շրջանն է, գարունը գեղեցկության և քաղցրության ցուցադրությունն է, որ անտարբեր չի կարող թողնել, ինչպես մարդու մարմինը և աչքը, նույնպես էլ նրա միտքը և հոգեկան աշխարը։ Որքան հաճելի է կրնակին կամ կրծքին զգալ արեգակի ջերմությունը, նույնքան հոգեպարար է զբոսնել վերազարթնող բնության մեջ և զգալ հոգեկան բավարարվածություն ու խաղաղություն, որ թրջումների զվարթ երգերի և ծաղիկների հիասքան ժպիտների հետ թափանցում է մեր մտածումի և սրտի աշխարը, մեր ճղածիկ նյարդերի և իրենց հանդարտությունը կորցրած մեր աչքերի համար, որքան հանգստացնող է հառած մնալ մեր շուրջը փրված, առողջ և թարմ խոտածածկին, հոգեբույժ է բնությունը, մեր նյարդերը բեռնակիրներն են մեր հոգեկան մեխանիզմի արտադրած բացասական կամ դրական լիցքերից, որոնցով երբեմն այնքան են ծանրաբեռնվում, որ միանշանակ անհրաժեշտ է դառնում դրանց պարպումը, գարունը պարպում է այդ գերկուտակումը, գարնանը բնության մեջ մորանում ենք մեզ տանջող ձանձրույթները, մտքի հոգնածությունը, մտահոգություններն ու մինչև իսկ մեր ֆիզիկական հիվանդությունները, որոնց մեծագույն մասի պատճառը ու պատասխանատուն մեր հոգեկան մշտապիրկ լարվածությունն է, արյունը, այդ բուժիչ և սնուցիչ շիճուկը, գարնանը կարծես այլ քաղցրության է շրջան անում մեր երակների մեջ, ինչպես ավիշը ծառերի և հյութը ծաղիկների մեջ, բնության մեջ կատարվող կյանքի վերանորոգության շարժումից վարակվում ենք նաև մենք, հեթանոսություն չէ երբեք բնության երևույթներով հոգեպես տպավորվելը, տարվելը և տոգորվելը, հեթանոսություն չէ երբեք իտես գարնան քաղցր և հոգեգրավ երևույթներին բացվելը, հոգեպես արձակվելը, երգելը, ցատկոտելը, պար բռնելը, հեթանոսություն է սակայն այդ երևույթների առջև կանգնելը և դրանցից վեր չբարձրանալը, այն մարդը, ում բանականությունն աղարտված չէ, կանդրադառնա, որ իրենց հասցեագրված գեղեցկության և դեպի իրենց պորտկացած կյանքի աղբյուրն ու պատճառը սրանք չեն, սրանք ենթակա են բնական մի օրենքի, որից չեն կարող խուսափել և որի դեմ չեն կարող գործել, և գարնանը արևը և նրան հաջորդող գաղջ խոնավությունը կողք-կողքի են գալիս, ծառերը չեն կարող չպրկվել, հունդերը չեն կարող չծլել, տունկերը չեն կարող չբացվել, ամենից ավելի գարունն է, որ մեզ առաջնորդում է դեպի արարիչը, բնության օրենսդիրն ու մանավանդ կյանքի գեղեցկության և գերազանցության գաղափարը, բնությունն ինքն իրեն չի կարող ստեղծել, ճիշտ այնպես, ինչպես մեզանից յուրաքանչյուրն իր ցանկությամբ չի կարող աշխարհ գալ, կա նրանց սկզնապատճառ ստեղծիչը, ծառերն ու ծաղիկները չէ,
որ սահմանում են իրենց օրենքները, ինչպես մեզնից ամեն մեկն ինքը չէ, որ որոշում է իր սեռը կամ մասնավոր հատկությունները, կա օրենսդիրը և բնությունն այդ օրենք դարձած կամքի հլու և երջանիկ հպատակն է, դրա համար երջանիկ են բնության արարածները, դրա համար այլասերված չեն նրանք, դրա համար էլ գեղեցիկ են բնության երևույթները, գարունն է, որ ամենից ավելի է առաջնորդում մեզ դեպի կյանքի գիտակցությունը, գեղեցկությունը և գերազանցությունը, այդ օրերին բնության գրեթե ամեն երևույթ կյանք է գոռում ու կյանք է երգում, և այդ օրերին է, որ հատկապես նշմարվում ու շեշտվում է կյանքի տարբերությունը բնության մյուս երևույթներից, գարունն է, որ աղաղակում է կյանքի հավերժությունը, հարությունը և մշտական հաղթանակը, կյանքն ինքնին գերագույն հաղթանակ է, մահը կյանքի երևութական և ժամանակավոր պարտությունն է, գարունն է, որ հաստատում է այդ ֆիզիկական ու կրոնական ճշմարտությունը, կյանքը մշտադալար է, հին տերևները թափվում են, նորերը պտկում, կյանքի անհատ երևույթները ծառ, թուփ, տունկ կարող են չորանալ և հող դառնալ, բայց դրանց արձակած հունդը, սերմն ու արմատը շարնակում են մեռածների գոյությունը, հաճախ ավելի աճած ու բազմապատկված։ Սա է կանաչ կիրակիի խորուրդը, որովհետև կյանքն իր նախնական ձևի մեջ կանաչ գույնով է հայտնվում, կանաչ կիրակին մեզ հիշեցնում է կյանքի մշտադալարությունը, կյանքի հարությունը և նրա մշտնջենական գոյությունը, հինունքի հիմնական գաղափարը նաև այդ է։ Այսօրվա տոնի շարականում ընթերցում ենք, այսօր հրեշտակների բազմությունը տոնակից է լինում մեզ, քանզի երկնավոր թագավոր Նահա գալիս է Սուրբ Եկեղեցի, հրճվիր, զվարճացիր, աստուծո հարս Եկեղեցի, քանզի ընտրեց քեզ տերերի Տերը և հաճեցավ քո մեջ բնակվել, լուսավորվիր, լուսավորվիր կաթողիկե Եկեղեցի, քանզի ներսումդ աստվածային լույս ծագեց լույս հորից և լուսավորեց քո մանուկներին։